Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի խորհրդարան, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 6-րդ գումարման հաշվիչ հանձնախմբի արձանագրությունը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Ելիզավետա Դանելյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 54-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնաժողովը պարզեց. Քվեաթուփում առկա է 54 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել մեկը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 36, դեմ 17։ Այսպիսով, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու Ելիզավետա Դանելյանը չի ընտրվում։ Շնորհակալություն։